Երեք օր բարբերաբար ուշացել են դատեսներ սովետական միության ժամանակ հետո։ Ինչ վերաբերում է Հայաստան-Եվրոմիություն այս պայմանագրի ստորագրմանը, ես հիմա ճիշտ ասած ավելի անհանգստություններ ունեմ, քան օրինակ ասենք մի երկու շաբաթ առաջ կամ մի ամիս առաջ, դատելով են նախանշաններից, որ տարբեր տեղերից, տարբեր խոսքերի տեսքով գալիս է նաև ընդհանրապես ուժեղացած և Հայաստանի մեդիադաշտում և Ռուսաստանի հակաարևմտյան տրամադրություններ և անընդհատ շեշտելը, կարծեք թե ընդհանուր միտում կա բացական այդ ամբողջ ներկայացնել։ Ես հույս ունեմ, որ կստորագրվի, բայց չեմ բացառում, այսինքն որ կարող է արժանանա նախորդ պայմանագրի ճակատագրին, որտեղ հիմա խոսքը գնում, որ այն կարող է հետաձգվի զուտ տեխնիկական պատճառներով, այսինքն որովհետև ինչ-որ կետեր կա պիտի համաձայնեցվի, ոչինչ ավելի երկարատև մշտական չի, քան ժամանակավորապես հետաձգված բան, կարող է ժամանակավորապես հետաձգվի և այդպես մնա։ Այս ընդհանուր վիճակը սա է։ Տարածությունը, որ քանի միլիարդություն կամ ենթատեքստ կա, եթե Ադրբեջանը այս դարի երատվանությամբ, ապա Ղարաբաղի հարցի լուծում ավելի մոտ կլինի, ինչն է խանգարում այս ֆորմատով լուծման և ինչ է տալու դեպքում։ Նայած ինչ ասել է Ղարաբաղի հարցի լուծում, երբ որ 21 թվականին Ղարաբաղը մտցրեցին Ադրբեջանի վարչական ենթակայության տակ, այն ժամանակ էլ դա լուծում էր, իրանք դա նոր հարցը լուծեցին, օրինակ չեն ասում հարցը չլուծեցին, հիմա նույն տարբերակը կարա հիմա աշխատի, այսինքն Ադրբեջանին կարող են նորից փորձեն վերաենթակայացնել Արցախը, փորձեն պարտադրել տարածքների հանձնում և ասեն սա հարցի լուծում է, իսկ ինչ վերաբերում է մեր տեսանկյունից, իսկ մեր տեսանկյունը նաև, որ որևէ ենթակայություն անընդունելի է և որևէ տարածքային զիջում անընդունելի է այդ երկու կետերը, այստեղ ես չեմ կարծում, որ ռուսները մեզ կպաշտպանեն այս երկու կետում են, այսինքն կպաշտպանեն ընդհակառակը, որտեղ իրանք դրա իմաստը չկա, ես չեմ հասկանում, ինչի՞ մեզ ռուսները պաշտպանեն, իրենք ունեն ամեն ինչ, որ իրանց պետք, այսինքն ինչու իրենք պիտի փչացնեն Ադրբեջանի հետ հարաբերությունները, անհասկանալի է հանուն ինչի, իրենք արդեն ունեն Հայաստանում ինչ-որ հնարավոր է ունենալ, հիմա իրանք ամեն ինչ պիտի անեն նորից հետքում Ադրբեջանի ունենալու համար։ Իսկ հարցի լուծում, եթե նույն երկրի մեջ կամ նույն միության մեջ գտնվելը հարցի լուծման դրել, հիշեք կոնֆլիկտը առաջացավ, հենց հակամարտությունն առաջացավ այն ժամանակ, երբ որ և Հայաստանը և Ադրբեջանը գտնվում էին նույն միության մեջ, սովետական միության մեջ, և այդ գտնվելը հարցը չլուծեց խաղաղության ընդհակառակը, առաջի բախումները և գործողություններ եղան այն ժամանակ, այնպես որ դա կարող է բերի Ռուսաստանի համար հնարավորություն Ադրբեջանի վրա ավելի մեծ ազդեցություն ունենալու, բայց մեր տեսանկյունից հարցի լուծմանը չի մտեցնի։ Չէ, ես այդպես չեմ ենթադրում, որտեղ եթե ինչ-որ բան փոխվեր, նույն Ալիևը կամ նրա շրջապատից ինչ-որ ձևով դա պիտի արտահայտվեր, նման բան չկա, կոնե նշույլ չկա, ես կարծում եմ, որ Ալիևը հույս ունի և իրեն ինչ-որ մի կողմ, ինչ-որ մի մարդ կամ մարդիկ հույս են տվել, որ այս հանդիպման ժամանակ կարելի է զիջում կողզել, ինչի մասին, որ մենք խոսում էինք, այսինքն ես կարծում եմ այդ հույսով Ալիևը, և պատահական չի, որ Ալիևի բացի այդ հայտարարություն են կան հայտարարություններ ուղղված իսլամական երկրներին, որ պիտի իսլամական երկրները բոյկոտեն Հայաստանը, ՄԱԿ-ի ելույթը և ընդհանուր ելույթը, որ Հայաստանը պիտի ճանաչվի ագրեսոր և այդ միշտ բանը, հիշենք նրա ՄԱԿ-ի ելույթը բացառիկ ելույթ էր, այսինքն ես չեմ հիշում, որ ՄԱԿ-ի անդոնից, որը երկրի նախագահ, մեկ այլ երկրի նախագահի պատերազմի հանցագործ անվանի, բայց մենք այդ տեսանք չէ, ասում ենք անձամբ Սերբ-Սարգսյանի պատերազմի հանցագործ անվանեց, այսինքն հիմա այդ ֆոնի վրա ոնց պիտի լեզու գտնեն, սա նշանակում է, որ Ալիևը ավելի վստահ ազգում միայն այդ առումով և ոչ թե ասենք ինչ-որ դիրքա փոխում են զիջելու առումով, եթե փոխվելա դեպի ավելի կոշտացում։